Ագլաոնեման անչափ գեղեցիկ տերևներով եւ խիստ դեկորատիվ տեսքով բույս է, որ պատկանում է առոիդների, այսինքն հայերենով նվիկ ազգիների ընտանիքին։ Արդեն մենք խոսել ենք այս ազգին պատկանող մեկ այլ դեկորատիվ տերևներով բույսի՝ դիֆենբախիայի մասին, եւ վստահաբար կարելի ասել, որ Ագլաոնեման դիֆենբախիայի հարազատ քույրն է, որովհետեւ եւ իր ֆունկցիայով եւ խնամքի ձևով եւ տերևներով նրանք անչափ նման են։ Նրա տեսականին անցնում է 60-ից, իսկ տեսակները միմյանցից տարբերվում են հիմնականում տերևների նախշերով եւ տերևների մեծությամբ, ինչպես նաեւ կտրվածքով։ Նրանց մեջ կան լանցետանմանները, ինչպիսին կոմպակտ Մարիանը, որը աչքի է ընկնում իր մուգ եւ բաց կանաչների գեղեցիկ համադրությամբ եւ անհավասար նախշերով, հաջորդը Silver Queen, համեմատաբար ավելի նուրբ եւ լայն տերևներով, այստեղ կանաչի, մուքի եւ բացի տեղերը պարզապես տեղափոխված են, եւ անչափ գեղեցիկ եւ մեծ տերևներով Diamond Beauty-ն։ Մնացած տեսակներն էլ տարբերվում են հիմնականում տերևների նախշերով։ Իսկ ծաղիկները այս բույսերի բավականին անշուք են, ինչպես բոլոր առոիդների մեծ մասի ծաղիկները, դրանք ունեն սպիտակ, բաց կանաչավուն երանգ։ Ընդ որում ասեմ, որ ծաղիկները երբեմն անհրաժեշտ է ծաղկումից անմիջապես հետո հեռացնել, որովհետև նրանք առանձնապես արժեք չեն ներկայացնում, բայց խանգարում են բույսի փարթամ աճելուն։ Ի դեպ ասեմ, որ հունարենից Ագլաոնեմա բառը նշանակում է փայլուն, առեջք։ Բնության մեջ ասացի տեսականին անցնում է 60-ից, և նրա տեսակների մեծ մասը կա նաև մշակույթում։ Այն տարբերությամբ, որ եթե մշակույթում սենյակային պայմաններում նրանք հազվադեպ են անցնում 60 սանտիմետր բարձրությունը, ապա բնության մեջ և նրա որոշ տեսակներ աճում են մինչև 1.5 մետր թփի տեսքով։ Այս ծաղիկները ունեն շատ կարևոր ֆունկցիա, գործունեություն, որը նրանց օգնում է և խորհուրդ է տրվում օգտագործել ոչ միայն բնակարաններում, այլև աշխատասենյակներում։ Բանն այն է, որ Ագլաոնեմաները արտադրում են այսպես կոչված աերոիոններ, որոնք մեծ օգուտ են տալիս մարդու շնչառությանը և նպաստում աշխատունակության բարձրացմանը, ինչպես նաև դրանք անփոխարինելի սանիտարներ են օդի մեջ բենզովի քանակության պակասեցման։ Ագլաոնեմաները ունեն ուղիղ ցողուն, որի վրա հաճախ երևում են ընկած տերևների սպիները։ Բացի այն, ողբոճանման ողբոճներ կարելի է անվանել, որոնց օգնությամբ մենք անում ենք բույսի բազմացումը։ Ընդհանրապես ասեմ, որ Ագլաոնեմաները չեն սիրում թաղարի հաճախակի տեղափոխություն։ Բանն այն է, որ սրանք դանդաղ աճող բույսերի շարքին են պատկանում, և կարելի է փոխել թաղարը միայն 3-4 տարին մեկ անգամ, իսկ անհրաժեշտության դեպքում, երբ զգում եք, որ հողի սննդարար նյութերը պակասություն ունեն, իսկ դա անդրադառնում է բույսի աճի և տերևների փայլի վրա, ապա պարզապես պետք է պարարտացնել ազոտ, ֆոսֆոր, կալիում պարարտանյութերով, կոմպլեքս պարարտանյութով։ Եթե ցանկանում ենք, որ փարթամ աճի բույսը, այսինքն սկզբնական շրջանում մենք նպաստում ենք արմատային սիստեմի զարգացմանը, պետք է ֆոսֆորի քանակը շատ լինի, իսկ ծաղկման շրջանում հակառակը ավելացնում ենք կալիումական պարարտանյութի քանակուց։